Բարև ձեզ, եթերում Նոյան Տապանն է եւ այսօր մենք զրուցելու ենք համարպարփակ պաշտպանության եւ անվտանգության կոնցեպտի հեղինակ, ռազմական եւ անվտանգության հարցերով փորձագետ, քաղաքագիտության դոկտոր Հրաչի Արզումանյանի հետ, ողջունում եմ պարոն Արզումանյան, եւ եկեք խոսակցությունը սկսենք հետեւյալից. Իր մի քանի վերջին հարցազրույցներում Նիկոլ Փաշինյանը սկսեց օգտագործել համապարփակ անվտանգության այդ կաղապարը եւ արդյոք դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը այդ ձեր կոնցեպտը, որի մասին դուք վերջերս գիրք եք հրատարակել ամբողջ, որտեղ մանրամասն նկարագրված են այդ կոնցեպտի տարբեր ասպեկտները, որ Հայաստանի Հանրապետությունը սկսել է հետևել այդ կոնցեպտին եւ ուրեմն իր անվտանգությունը սկսում է կառուցել այդ գաղափարների հիման վրա։ Ուղղակի նմուշներ, շտրիխներ, ոնց պետք է շարժվել եւ կառուցել համապարփակ պաշտպանության անվտանգության համակարգը Հայաստանի, որովհետեւ դա ահռելի մեծ աշխատանք է եւ մի գիրքով, 10 գրքով իհարկե չի անում։ Ուղղակի հա, 2021 թվականին վերջից եւ 22 թվականից է դա ձևավորվել է։ Եվ կարող եմ ասել, որ 22-23 թվականում հայկական հասարակությունը, փորձագետների համայնքը բավականին շատ ջանքեր են դրել, որ այդ կոնցեպտը մտցնենք հայկական հասարակության մեջ։ Բավականին մեծ աշխատանք է արվել, ունենք նվաճումներ, ունենք բացթողումներ, բայց նույն 2023 թվականի սկզբին մենք կարողացել ենք համուզել պետությանը, ուշադրությունը գրավել եւ անվտանգության խորհրդի հետ նաեւ սկսել եք պատրաստել տեսլականը համապարփակ պաշտպանության անվտանգության համակարգի եւ պետությունը հետաքրքրված էր, հույս կար, որ պետությունը իրոք ուզում է փոխի իր մոտեցումները, բայց մենք դա հստակ հասկանում ենք եւ համոզված են պետությունն է հասկանում, որ նման փոփոխությունը ոչ թե քանակական փոփոխություն է, բայց որակյալ դա շրջադարձ է։ Դու սկսում ես կառուցել քո կերպարափոխել քո անվտանգության համակարգը եւ անցնել լրիվ ուրիշ մոտեցումների, որոնց ունեցել ես 30 տարվա ընթացքում։ Եթե 30 տարի դու ունեցել ես սովետական, հետ սովետական մոտեցում, գաղափարախոսություն, ֆիլոսոֆիա, ոնց ես կառուցում քո անվտանգության համակարգը, համապարփակը լրիվ ուրիշ մոտեցում է, որակյալ ուրիշ մոտեցում է ներկայացնում, որ դու պետք է սկսես փոխվել բոլոր մակարդակներով, մշակույթ, անվտանգային համակարգ, պաշտպանության համակարգ, հասարակություն եւ այլ եւ այլ, բոլորը պետք է սկսեն փոխվել, որովհետեւ մոտեցումները լրիվ ուրիշ են։ Բայց մենք հասկանում ենք, ուրիշ ելք չկա, եթե դու պետք է չես օգացնես Ռուսաստանի, Թուրքիայի ագրեսիան, որը տեղի ունենում, փոքր Հայաստանը միայն ողջ ժողովրդով, ոչ ներուժով մտնելով այդ պաշտպանության, ինքնաիշխանության պաշտպանության ճանապարհին կարող ես հասնել արդյունքին։ Քո թշնամին փոքր Ադրբեջան է, որտեղ կարող է պետությունը միայն լուծի այդ խնդիրը։ Միայն ոչ հայ ժողովուրդը կարող է չզոհացնի Թուրքիան։ Դրա համար ուրիշ ելք չկա, պետք է ճանապարհով գնաս։ Մենք պատրաստել ենք տեսլականը, վերցրել ենք հուլիսի վերջերի 2022 թվականի, մենք խոստացել են, որ շատ մոտիկա ժանավանակները մինչև օգոստոսի վերջը այդ տեսլականը կոնթունվի, բայց հետո կապերը անհետացել են, կարգվ այդպես ձևավորեմ, հա, որտեղ այդ կոնցեպտը պատրաստվել է, պիտի շեշտեմ, հասարակության կողմից է ձևավորվել եւ հասարակությունն է եկել պետության մոտ, որ պիտի այս ճանապարհով որպես ժողովուրդ, որպես պետություն գնանք։ Սովորաբար մնացած ժողովուրդների մոտ, ով այդ համապարփակ մոտեցումը իրականացնում են, առաջինը քաղաքական եւ ռազմական վերնախավն էր հասկանում, որ պիտի փոխվի, եւ հետո ճակետներում համոզում էր հասարակության ժողովրդին, որ պիտի այս ճանապարհով գնանք։ Հայաստանի կանգնում մի քիչ ուրիշ է ճակետերում ստացվել, ճիշտ հակառակ, ճիշտ հակառակ, ես ուզեցի ասել, հասարակությունն է, ժողովուրդն է հասկացել, որ այստեղ շարունակել չի կարելի, մենք չենք կարող այդքան կորուստներ ունենալ, մենք չենք կարող շարունակել, պետք է փոխվենք, եւ փորձում է համոզի պետությանը, իշխանությանը, որ պետք է գնանք ուրիշ ճանապարհով։ Տեսլականը ընդունվեց, զուգահեռ աշխատանքներ են անվում նաև պաշտպանության նախարարության հետ, որտեղ մենք փորձում ենք համոզել պաշտպանության նախարարության, որ այն մոդելը, որով պատրաստում է պահեստազորը, այսօր Հայաստանում պիտի փոխվի, եւ ներկայացրել ենք մոդել, ինչ ճանապարհով պիտի գնանք։ Մենք
համոզել ենք, որ պետք է կառուցվես ոչ թե ունենաս միայն պահեստազոր, պահեստազորային համակարգ, բայց համակարգի անբաժանելի մասը պիտի լինի պահեստազորային ուժեր եւ տարածքային պաշտպանության ուժեր։ То есть պիտի նայես քո հասարակությանը ոչ թե որպես պահեստազորի մի հատ, բայց պիտի կառուցես գումարտակներ, պիտի կառուցես բրիգադաներ, որոնք, եթե սկսում են լայնածավալ ռազմական գործողություններ, քո կոնվենցիոնալ բանակը 50 հազարանոց, միանգամից լրացնում է մի 80 հազար կազմակերպված գումարտակներով, բրիգադաներով, որը կոնվենցիոնալ բրիգադայի ներսում մտնում են ռազմական գործողությունների մեջ, դու ստացվում ես հնարավորություն եւ Հայաստանը որպես պետություն չկնաժամի նախապայմանի պատերազմական ժամանակ կամ պատերազմի ֆոնի վրա չակետները մի օրվա ընթացքում 60 հազարանոց բանակը ստանում ես 180 հազար, որը մտնում է պատերազմի մեջ։ Այնինչ ասեք Իսրայելն է այսօր անում, չէ՞, որ հնարավորություն ասում եք, պիտի ճանապարհով գնանք։ Եվ ոնց որ պաշտպանության նախարարությունը համաձայնվում էր 2022 թվականի վերջերին ստեղծվել է հրամանատարություն պահեստազորային ուժերի և տարածքային պաշտպանության հրամանատարություն, և իրա հետ մենք բավականին լավ աշխատել ենք, ձևավորվել են մոդելներ, ոնց կարելի է այդման պահեստազորային բատալիոններ, բրիգադաներ կառուցել, և անց ենք կացրել մի քանի զորավարժություն, և ի վերջո անց ենք կացրել մի մեծ տակտիկական գումարտակային մակարդակի վրա զորավարժություններ, որտեղ մենք փորձում ենք ապացուցել եւ ապացուցեցի Գենշտաբի, որ այս ճանապարհով կարելի է գնալ։ Այսինքն հաջող անցան այդ զորավարժությունները։ Առաջի փուլում, այո, Գենշտաբի մակարդակի վրա մենք ստացել ենք փայլուն գնահատականներ, որը դա ճիշտ մոտեցումն է, պետք է անցնենք հաջորդ քայլ եւ սկսենք լայնածավալ իմպլեմենտացիա, սկսենք ներգրավել, մտցնենք այդ մոդելները շուրջ։ Եվ ոնց որ ամեն ինչ նորմալ էր գնում մինչև 2023 թվականի վերջը, 2024 թվականի վերջը, իսկ 2024 թվականում մեր թիմը, հասարակական թիմը, որ այդ պրոբլեմները բոլորը իրականացնում է, ստացել է կտրուկ մերժական պատասխան պաշտպանության նախարարության կողմից, որ նման մոտեցում անթույլատրելի է, անընդունելի է, մենք չենք գնում այդ հիմնավորումներով, թե առանց հիմնավորումներ եղել են, բայց այդ հիմնավորումները ինքան վիրավորական են ճակետներում փարսագետի համար, մասնագետի համար, մեր համայնքի համար, եւ չեմ ուզում դաժե մեջբերեմ ինչ են պատասխաններ, որովհետեւ չի կարելի։ Եթե զորավարժություններից հետո, երբ զորավարժությունից հատկացնում, դու գնահատական ես տալիս եւ վերլուծություն ես անում Գենշտաբի հետ, այդ վերլուծությունը անցկացրած է եղել, բավականին հաստ թուղթ է ստացվել, այնտեղ մի 23-24 տեղ դիտողություններ, որը պիտի ուղես այս մոտեցման մեջ, Գենշտաբի հետ համաձայնության եկել եք, որ այս ճանապարհով պիտի գնանք եւ այս թերությունները հասկանալ եւ առանց թերություններ ողջ աշխատանքը, որ աշխատում ես, պրոցեսը լինում է, դա նորմալ պրոցես է։ Բայց չգիտեմ ինչու պաշտպանության նախարարությունը կտրեց բոլոր հարաբերությունները մեր թիմի հետ, զուգահեռ ասենք ՈՄԱ-ի հետ գմբետների խնդիրը առաջացավ, դա ամեն ինչը զուգահեռ է տեղի ունենում։ Իսկ հետո վարչապետը 2024 թվականից հետո սկսել է օգտագործել համապարփակ պաշտպանության եւ անվտանգության գաղափարները, մոտեցումները, սկզբունքները, հասկացողությունները։ Դրա համար իմ կողմ, իմ մոտ որպես փորձագետ, որպես գիտնական եւ քաղաքացի հարց է ձևավորվել, ինչ հատեղի ունենում։ Մի կողմից դու օգտագործում ես այդ գաղափարները, դու հասարակության հայտարարում ես, որ այդ կոնցեպտը ընդունված է անվտանգության խորհրդի կողմից, մի անգամ, մյուս անգամ ասում ես, որ հիմա ուսումնասիրում ենք եւ այլ եւ այլ, բայց մյուս կողմից դու իրականում փակում ես բոլոր քո հարաբերությունները հասարակության հետ, այն համայնքի հետ,
Հիանալի ներեցեք ես իմոցիոնալ եմ դառնում, հիանալի աշխատանք են անում այն բաց թողումները, որը բանակը չի հասցնում անել, ռազմական ուժերը չեն հասցնում անել, այդ կտորը տղաները, կազմակերպությունները վերցնում են ինձ վրա, իրանց վրա և պատրաստում են, բայց մենք ասում ենք մեր հարաբերությունները պետության հետ, դաշտի, օրենսդրական դաշտի հետ պիտի ձևավորված լինի, մենք պիտի հասկանանք ինչ ենք մենք անում, ինչ պարտականություններ ենք վերցնում մեզ վրա և պետությունը ինչ են վերցնում։ Բայց դրանից մենք պատրաստ ենք վերցնենք մեզ վրա ավելի մեծ պարտականություններ, հա, եթե հարաբերությունները ձևավորում ենք, որտեղ հասկանում ենք, որ դա լուրջ է։ Եվ ինչը չի բավարարում պետությանը։ Մենք անցել ենք պարլամենտում մի հատ լսումներ ենք անցկացել կոմիտեի հետ, կոմիսիայի հետ, անցկացել, ամեն ինչ ոնց որ դրական է եղել, հետո այդ օրենքը գնացել է պաշտպանության նախարարություն, որտեղ մի տարվա ընթացքում սառեցվել է։ Պաշտպանության նախարարություն ասել է, մենք կմտածենք, հետո հրաժարվել է, հետո հիմա նորից ասում են, որ վերականգնելու ենք, կսկսենք աշխատել, կլինի օրենքը, հաշարունակվի այդ պրոցեսը, բայց այդ ամեն ինչը մեկ տարու ավել արդեն գնում է։ Մի երկիր, որը պատերազմում է, մի երկիր, որը խիստ կարևոր վիճակ ունի, անհրաժեշտություն ունի, ձևավորի նման հանգամանքությունները, որ կազմակերպությունները ռազմամարզական կարողանան հասկանալ ոնց են իրենք աշխատում հասարակության հետ, ոնց են աշխատում պետության հետ, պաշտպանության նախարարություն, ԱԱՀՑ, ներքին գործերի նախարարություն, ոնց է լինելու, այդ պիտի ձևավորես։ Դու իրավունք չունես անձնական մակարդակի վրա նման լուրջ հարցեր լուծել, դու պետք է ինստիտուցիոնալիզացնես քո հարաբերությունները, կազմակերպությունների հարաբերությունները և տարօքես, մենք չենք կարողանում այդ հարցը տեղից հաշվել։ Իսկ ինչ է դուրս տալիս ձեր վերլուծությունը, ինչու։ Ես տեսնում եմ նախաձեռնական դիմադրություն, տոյս քո նախաձեռնությունները, որը մնում են սովետական, մտածելակերպով կազմակերպված 30 տարվա ընթացքում դրանք սովետական են։ Պաշտպանության նախարարությունը Հայաստանի մնում է սովետական, ազգային անվտանգության ծառայությունը մնում է սովետական մտածելակերպի կառուցման մեջ, ՆԳՆ-ն նույն ձևի, փոփոխություններ փոքր չակետներում տեղի ունենում, բայց ի սկզբանե իրենք մնում են սովետական և տեղի ունենում դիմադրություն, ինչու իշխանությունն է դիմադրում, ինձ համար մի քիչ հարցական է, ճիշտն ասած, եթե կարելի է, բայց կփորձեմ բացատրեմ ինչու է ինձ համար ճակետներում հարցական, որովհետև եթե դու որպես իշխանություն ընկալում ես, որ այս ճանապարհի վրա հասարակությունը համոզում է իշխանության, որ գնալով այս ճանապարհով դու ամրացնում ես պետությունը, ամրացնում ես հասարակությունը ու այդ կապը, դա նշանակում է դու որպես իշխանություն ամրապնդվում ես, քո դիրքերը, քո մոտեցումները, եթե դու հայտարարում ես, որ դու համապարփակ պաշտպանության անվտանգության համակարգ ես կառուցում
եւ հասարակությունը տեսնում է, որ իշխանությունը իրոք այդ ճանապարհով են գնում, դու հասարակության կողմից վստահություն ես ստանում, կոմանդատը ավելի մեծանում է եւ դու ստանում ես առավելություն, որովհետեւ դու այդ ճանապարհով գնում ես։ Հասարակությունը ամրացնում է իր մոտեցումը, ինքը ավելի պատրաստականված է լինում, պատրաստված է լինում նա չքնաժամի, պատերազմի, այսպես հասարակությունը հայկական պետությունը շահում է։ Իշխանությունները ոնց որ պիտի շահեն, որովհետև իրենք համրանում են։ Բոլոր կողմերը շահում են եւ ստրատեգիկա, win-win strategy, то есть դու այդ ռազմավարությունը իրականացնելով ստանում ես վիճակ, որտեղ բոլորը շահում են։ Բայց դու որպես իշխանություն կասեցնում ես այդ բոլոր process-ները եւ ստացում ես մի վիճակ, եթե բոլոր կողմերը պարտվում են։ Հասարակությունը պարտվում է, որովհետև պատերազմին չի պատրաստվում, ոնց կարող է պատրաստվել։ Պետությունը նույնիսկ պարտվում է այդ բարեփոխումներ, որը կամարացնեն ու ժողացնեն նահաստատությունները տեղի չեն ունենում, եւ իշխանությունը կորցնելով հասարակության վստահությունը, կորցնելով աջակցությունը նույնիսկ կորցնում է, բայց դու ընտրում ես մի քաղաքականություն, ընտրում ես մի ռազմավարություն, որտեղ բոլորը կորցնում են։ Ինձ համար մի քիչ իրոք եմ ասում, անհասկանալի է, ինչու հայկական իշխանությունները 3 տարի, 4 տարին արդեն գնում, չեն ընդունում այս ճանապարհը, չեն հայտարարում, որ դա կլինի մեր նպատակը, մեր տեսլականը, մենք Հայաստանը սկսում ենք կերպարափոխել այս ճանապարհի վրա։ Վերջերջում նրանք կարող են եւ չհայտարարել, բայց անել այդ գործընթացը, հիմա ես չգիտեմ որքանով է արվում, բայց ճիշտ եք ասում, ամենապահանջարկված բանը հիմա մեր հասարակության մեջ դա անվտանգությունն է։ Եվ եթե դու դալիս ես լուծում, այդ լուծումը համապարփակ է, բոլորը միասնական աշխատում են եւ հասարակությունն է տեսնում, որ իշխանությունը աշխատում է եւ պետությունը, բոլորը շահում են։ Բայց եթե դա դու չես անում որպես իշխանություն, հարցը առաջանում, ի՞նչ ես ուզում արածենից։ Դու կարող ես դա անես փակ, բայց փականելը դժվար է, Տիգրան, ոնց կարող ես հասարակության հետ միասին անվտանգություն կառուցել, բայց դու հասարակությանը տեղյակ չպահես, որ դու այդ ճանապարհով ես գնում։ Դա ես չեմ խոսում տեղյակ չպահելու մասին, այդ մասին կարող է պարզապես ինքը Նիկոլ Փաշինյանը ինքը չխոսի, որովհետև մենք տեսնում ենք, որ կա որոշակի ճնշում Նիկոլ Փաշինյանի որպես քաղաքական գործչի, որպես Հայաստանի վարչապետի վրա։ Հասկանում եմ, դրա համար մենք չենք խոսում Նիկոլ Փաշինյանի հետ, մենք խոսում ենք անվտանգության խորհրդի հետ եւ աշխատում ենք փոխգործակցություն աղել։ Մենք աշխատում ենք պաշտպանության նախարարության հետ եւ մի տարվա ընթացքում ինչ որ գործընթացներ գնում էին, բայց 2023 թվականի վերջում այդ process-ները կասեցին։ Մենք ստացինք պատասխան, որ կտրուկ հրաժարվում եք ձեզ հետ աշխատել հասարակության հետ, աշխատել համապարփակի շուրջ։ Դրա համար տարին մեզ համար սկսվել է ոնց որ հարցականով, որովհետև process-ները ոնց որ գնում էին նորմալ բանով, մենք չենք ասում հրապարակի աշխարհով մեկ, բայց աշխատանք արա, բայց 2024 թվականին նորից եմ կրկնում, աշխատանքները կանգնեցրել են, բայց Նիկոլ Փաշինյանը սկսել է դրա մասին խոսել։ Տարօրինակ իրավիճակ է։ Շատ լավ, ինչ հայաբերում են Նիկոլ Փաշինյանի խոսույթին, պարզ է, որ ամբողջ աշխարհը ուշի հուշով հետևում է քաղաքական գործիչները բոլոր տեսակի հանրային ելույթներին, եւ ես հիմա ձեր թույլտվությամբ կփորձեմ մեր թեման փոխել եւ գնանք Մյունխեն եւ հասկանանք, թե ինչ ուրեմն ուղերձներ էր ուղարկում Նիկոլ Փաշինյանը Մյունխենից։ Ընդհանրապես Մյունխենյան այդ հանդիպումը ձեր կարծիքով ինչպես եք դուք գնահատում, դրական, բացասական, ինչ էր ասում Նիկոլ Փաշինյանը եւ ինչ հետեւություններ կարելի անել այդ ամբողջից։ Դրականը իմ կարծիքով այն է, որ Իլխամ Ալիևը իր բարձր աղմուկալի հայտարարությունները, որ ես արևմտյան հարթակներով էլ չեմ լինելու, հիշում եք, ամեն ինչ պիտի անեք Մոսկվայի հետ, այդ հայտարարությունները, փաստորեն գնաց Մյունխեն եւ նստեց արևմտյան հարթակում խելոք, առած հայտարարությունների, առած էմոցիայի, դրական կողմն է։ Մնացածը բոլորը Նիկոլ Փաշինյանի խոսքերը գնահատել կամ վերլուծել բավական շատ դժվար է, ես չեմ կարողանում։ Ինձ մի քիչ նեղացնում, ինձ լավ չեմ զգում, որովհետև Իլխամ Ալիևը ասում է, մենք կոնստրուկտիվ ենք անցկացրել, հասել ենք ամեն ինչին, ինչ ուզում ենք։ Նիկոլ Փաշինյանը նույնիսկ օպտիմիստական հայտարարություն է արել, սովորական նման հայտարարություններից հետո մենք ունենում ենք կորուստներ։
մի կորսում ենք տարածքներ։ Դե մենք տեսանք, որ Իլհամ Ալիևը շարունակեց պնդել իր պահանջները, անհետեթ պահանջները Հայաստանի։ Հա, այդ նույնն է մնացել, դրա համար գնահատական չեմ տալիս, այդտեղ ամինչը թողել, մնացել են նույնը, Իլհամ Ալիևը ոչ մի թիզ հետ չի կանգնել, նույն հայտարարությունները, սկզբունքները հայտարարել, բայց մի հայկական կողմը ճակետներում ուրախ հայտարարել է, որ մենք ունենք լավ գործընթաց, պրոցեսները լավ են գնում։ Ինձ հատա մի քիչ վտանգավոր եմ զգում, որովհետև այդ խոսքերից հետո սովորաբար մենք ունենում ենք էսկալացիա, ունենում ենք վատ պրոցեսներ։ Հույս ունեմ այս անգամ ուղղակի հայտարարություններին, որը շարունակություն չեն ունենում։ Այնտեղ եղավ արտգործ խաղարարների նախարարությունների մասով հետագա ուրեմն հանդիպումների եւ ինչ որ բանակցությունների նախապատրաստման այդպիսի հայտարարություն, պարզապես հասկանալի չէ մեր կողմի, հայկական կողմի օպտիմիզմը այդ հայտարարությունների հետ կապված, եթե Ալիևը հետ չի կանգնում իր սկզբունքներից։ Ալիևը հետ չի կանգնում առաջինը, երկրորդ ես օպտիմիզմ չեմ տեսնում, գիտեք, ես օպտիմիզմ կունենամ, եթե Հայաստանում փոփոխություններ ունենան։ Միայն դիվանագիտական հարթակը, միայն միջազգային հարթակը Հայաստանի անվտանգությունը չեն ապահովելու։ Ես միշտ ասում եմ, շեշտում, այսօր Հայաստանը, երբ կիպրափոխության չին գնացել, չի կառուցել նոր ռազմական ուժեր, դիվանագիտությունը պիտի կազմի 1-2% մեր ուշադրության, ներուժի, հնարավորությունների օգտագործմամբ, 98% պիտի զարգվի հերակով։ Դրա համար ճակետներ ինձ համար անհետարքիր է, չի հետաքրքրում, ինչ է Նիկոլ Փաշինյանը խոսել Մյունխենում, ինչ հետաքրքիր է Նիկոլ Փաշինյանը ինչ է անելու Հայաստանում։ Ինձ համար երկրորդական է, բացի դրանից Մյունխենյան կոնֆերանսը այս անգամ հավաքում է շատ դաժան ժամանակ, երբ բոլորը հասկանում են, որ միջազգային անվտանգության համակարգը, որը մենք ունենք խիստ սպառնալիքի առջև է, ամեն ինչ բարակտված է այդ միջազգային հարթակում, խոսել ընդհանուր գաղափարների մասին, ընդհանուր անվտանգության մասին, արդեն դրա մասին չեն խոսում, բոլորը հասկանում են, որ այն հասկացողությունները, այն մոտեցումը գլոբալ անվտանգության, որը եղել, այսօր չկա։ Այսօր պատերազմը ռազմական գործողությունների թատերադամը, չէ՞, մի քանիսի ունենք, մի երկուսը, երեքը Միրզավոր Արևելքում, Ուկրաինայում, Կովկասում։ Այդ վիճակում Մյունխենյան կոնֆերանսը փաստորեն հաստատեց, որ աշխարհը պարակտված է։ Եվ պարակտված վիճակում սпасել ինչ-որ լուծումներ միջազգային հարթակում իմ կարծիքով ճիշտ մտածում չի։ Այո, հարթակը կարող է ինչ-որ երաշխիքներ ունենա ռուս-թուրքական ագրեսիան կանգնեցնելու համար, բայց մեզ հույսեր կապեր, որ դա կարող է տեղի ունենալ, մյուս կողմից պետք չի։ Շատ լավ, եւ եւս մեկ հարց ես ուզում եմ ձեզ հետ քննարկել, ուրեմն Հայաստանի քաղաքական միտքը քննած չէ եւ վերջերս, ну վերջերս չի իրականում, դա 12 թվականից այդ գաղափարները կան, Հայաստանի ուրեմն չեզոքության մասին է խոսքը, կամ սինվատ չեզոքության։ Այս գաղափարը այն քաղաքական գործիչները, որոնք սա առաջարկում են, ավելի շատ ուղված է նրան, որ ինչ որ ձևով հարթի ռուս արևմտյան այդ հակամարտությունը հայաստանյան հողի վրա, եւ եթե իրենց կարծիքով Հայաստան հայտարարի, որ չի միանալու այդ ալյասներից որևէ մեկին, ապա նա կունենա ինչ-որ առումով ավելի անվտանգ իրավիճակ, այսինքն չի դիտարկվի այդ հակամարտող կողմերից ոչ մեկի կողմից որպես իրենց թշնամի կողմ։ Ձեր կարծիքով ինչ քաղաքագիտարեն, ինչ ուրեմն հերանկար ունի այս տեսակետը, եւ արդյոք կարող է Հայաստանը նման քաղաքականություն որդեգրել։ Սա նման է ինչ որտեղ, ասենք, նույն Շվեյցարիայի քաղաքականությանը, որ միջև ատամները զինված է, ունի շատ լավ այդ աշխարհազոհային համակարգ, ինչպես դուք եք ասում, եւ միայն ժամանակ չեզոքություն է պահպանում։ Չեզոքությունը ես կսահմանեմ հայկական, Հայաստանի հայկական պետակության համար որպես բացարձակ նպատակ, իդեալական վիճակ, որին դու պիտի հասնես։ Բայց չեզոքությունը ոչ թե հայտարարություն է, չեզոքությունը հասնես, պիտի հասնես։ Եթե ուզում ես լինես չեզոք, դու պիտի լինես հզոր, դու պիտի լինես կայացած,
դու պետք է ունենաս հզոր բանակ, հզոր պետություն, հզոր հասարակություն, որ կարողանաս հայտարարես եւ ունես չեզոքություն։ Դուես չեզոքությունը պիտի նվաճես։ Դա հայտարարությունով չի անում, Տիգրան։ Նեվ չեզոքություն հասնելու համար ահրելի մեծ աշխատանք պիտի անվի, որտեղ մանավանդ այսօրվա երկրում, տեսեք այսօր աշխարհակահական ասպարեզում վիճակը այնքան կայցականորեն փոխվեց ուկրաինական պատերազմից հետո, որ ասենք Շվեդիան եւ Ֆինլանդիան, որոնք ավանդական Շվեդիան դարերի ընթացքում եղել է չեզոք, ստիպված էլ մտնել ՆԱՏՕ-ի կարոցվածքի, մտնում է ՆԱՏՕ-ի կարոցվածքի ալյանսի մեջ, որ կարողանա արդեն կոլեկտիվ անվտանգություն ապահովի, որտեղ միայն Շվեդիան կանգնած արդեն հասկանում է, որ ռուսական ագրեսիայի դիմանալ ինքը չի կարողանալու, դաժե Շվեդիան։ Դրա համար դա շատ լավ գաղափար է, բայց ոչ դրան հասնել։ Եվ դրա հասնելու դու պիտի տասնյակ տարերում աշխատես։ Եթե ես փորձեմ բացարձակ այդ իդեալական մոդելի մասին խոսենք, Հայաստանը կլինի չեզոք, կհասնի չեզոքության, եթե Հայաստանում ապրի 18-ից 20 միլիոն քաղաքացի, ունենանք տնտեսություն, որը մտնում է 20 պետությունների շարքում ենք եւ ունես ռազմական ուժեր, որը տարածաշրջանում անաց լավն են։ Այդ ժամանակ Հայաստանը կարողացի ես չեզ օգեմ, ես չեմ մասնակցում ոչ արևմտյան խաղերին, ալյանսներին, ոչ ռուսական, ոչ հնդկաստանի, ոչ մեկին։ Արդյոք Հայաստանը, հայ ժողովուրդը կարողա նման գաղափարներին, նպատակներին հասնել։ Ես դա ֆանտաստիկա չեմ համարում։ Դաժե 29-8000 կվադրատ քամակուսի մետրի վրա այն բեկորը հայկական հայ ժողովրդին, որ մենք ունենք, մենք հաստատ կարող ենք 18-20 միլիոն բնակիչ ունենալ, մենք հաստատ կարող ենք ունենալ քաշ տնտեսական, ռազմական, անվտանգային եւ այլ, որ մեզ թույլ կտա լինել չեզոք։ Այդ ժամանակ Հայաստանը կլինի եւ չեզոք, եւ դուրին, եւ մայլիչ, որտեղ բոլորը կուզենան նման երկրում ապրել, բոլորը կուզենան նման պետության ներքո քաղաքացի լինեն։ Բայց դա ահրելի շատ մեծ աշխատանք պիտի անեն։ Եվ վերջացնեմ նույն ձևի, իմ կարծիքով համապարփակ մոտեցումը, երբ դու կառուցում ես հարաբերությունները պետություն, իշխանություն, իշխանություն, բաց, վստահելի, այդ այն ճանապարհն է, եւ կարոցելով այդ անվտանգության մոտեցումը, ոչ թե միայն անվտանգության, բայց իրար մեջ հարաբերությունների մեջ, մենք հաստատ կարող ենք դա կառուցել, եթե դնենք որպես նպատակ։ Որպես ժողովուրդ մենք կարողանում ենք համախմբվել չքնաժամի ժամանակ, բայց ոնց կազմակերպել աշխատանքը, որ իրար վստահել, միասին կառուցել տնտեսություն, միասին կերտել Հայաստան, որը կլինի դուրին բոլորին համար, որը կուզենային գանստեղ ապրել, մենք դա այդ քնթերը կարող ենք լուծել, բայց դա երկար ճանապարհ է, որը չի լուծվում հայտարարություններով։ Դուք նշեցիք այդ 29,800 քառակուսի կիլոմետրը, մինչդեռ մենք ընդամենը կես տարի առաջ հորցել ենք Արցախի բնակչությանը եւ այնտեղ տեղ ունեցող ցեղասպանության հետևանքով պաստորեն մարդիկ լքել են եւ եկել են Հայաստան։ Արդյոք դա նշանակում է, որ մենք պիտի համակերպվենք այդ իրավիճակի հետ։ Դրա համար ես եւ չեզոքությունը արդյոք մեզ չի խանգարի, որպեսզի այդ իրավիճակ չի խանգարելու, որովհետեւ եթե դու չեզոք հայտարում ես եւ կարողանում ես կառուցել պետություն, հասարակություն այն տարածքի վրա, որը դու վերահսկում ես, քեզ ոչ մեկը չի սահմանափակում, հետո վերանայես քո սահմանները։ Ավելի շուտ ես կասեմ, որ այսօր Հայաստանը սահմաններ չունի։ Հայաստանը ունի շփման գծեր, որը ձևավորել են պատերազմի հետևանքով։ Առաջին հանրապետությունն է կորցրել սահմանները եւ ռուս-բոլշևիկյան ագրեսիա հետևանքներով, եւ 2023 թվականի պատերազմի հետևանքով մենք նորից կորցրել ենք մեր տարածքները եւ ունենք շփման գծ, որտեղ ռազմական գործողություններ են գնում, ռազմական մենամարտություն է գնում կամ քաղաքական մենամարտություն է գնում։ Դրա համար դու սահմանափակված ես 29-8-29-7 տարածքով, բայց այդ սահմանափակումները քո հզորության հետևանքներն են, քո ներուժի հետևանքներն են, եւ դու դառնաս ուրիշ երկիր, ուրիշ ներուժով, ուրիշ հզորությամբ,
ռազմաքաղաքական, տնտեսական, տեղեկվական, մշակութային, դու անշուշտ կարող ես ունենալ ուրիշ Հայաստան, որտեղ չկա մշտական ապրող կայսրություններ եւ ռուսական կայսրությունը եւ ոսմանյան կայսրությունը, որը նեոկայսրությունը, որը կառուցում է Էրդողան, անշուշտ փլզվելու են։ Հարցնանում եմ, դու պատրաստ ես լինելու այն ժամանակ այդ փլզմանը եւ քո ներուժը ինչ է քեզ թույլ տալու։ Եվ սովետական միությունը որպես կայսրություն փլզում է երկրորդ հանրապետության նրացքում սովետական Հայաստան ներկայությամբ կառուցված ներուժը հերեքել է մեզ, հետ վերցնեք Արցախը եւ հայկական հողերը։ 30 տարի դու զբաղված ես նրա ու ինչով զբաղված ես, քո ներուժը ընկել է եւ դու ստացել ես այն, ինչ ունես այսօր։ Դե սկզբնական խնդիրները աշխարհում չի, հիմնական խնդիրները հայ ժողովրդի մեջ է։ Եվ ինձ համար խիստ կարևոր է մենք դա հասկանանք առաջինը, երկրորդը ինձ համար դա գաղափարախոսական եւ ոգեվորական հարց է, որ մենք պիտի հասկանանք, որ Հայաստանը դա ողջ հայության հայրենիքն է, ողջ հայության պետությունն է, այդ պետությունը կառուցում է ողջ հայ ժողովուրդը։ Ինձ համար ներեցեք թշնամի է բոլոր այն ուժերը, անձնավորությունները, որը ուրիշ մոտեցումն է սրան։ Հայաստանը դա ողջ հայ ժողովրդինն է։ Մենք բոլորը ունենք եւ պարտականություններ, եւ իրավունքներ, եւ այն Հայաստանը, որը կարող է չեզ օգնել, հզոր լինի, իմ խորը համոզմունքն է, այնա, որ դա կարող է կերտել այդ Հայաստանը միայն ողջ հայ ժողովուրդը։ Ոնց այդ արհեստական սահմանները հանենք, այդ ներուժը հավաքենք, եւ այդտեղից կծնվի այդ հույսը, որը կդառնա համոզմունք, հետո կդառնա կամք, եւ համոզված եմ, 20-30 տարում կարող կունենանք լրիվ ուրիշ Հայաստան։ Շնորհակալություն, պարոն Արզումանյան, սիրելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք համապարփակ պաշտպանության եւ անվտանգության կոնցեպտի հեղինակ, ռազմական եւ անվտանգության գծով փորձագետ, քաղաքագիտության դոկտոր Հրաչյա Արզումանյանի հետ։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք, հիշեցնում եմ, որ եթե ցանկություն ունեք ֆինանսապես օժանդակելու նույն տապանին իր հաղորդումների պատրաստման համար, կարող եք մեզ օգտակար լինել YouTube-ի և Patreon-ի միջոցով, և մինչև նոր հանդիպում։